Sireye havada çal yehbar nereye kuyrer? Goçunem sezi. Asokin mervurat oğulla. Orere pandar geçmesi dan meç. Uremin arat jamanak unik. Kidem vortuk. Çek sirer yergar karhusneri. Hedevapar yes vuruje vuruşetsi vor. Aylevis çıkar uzenk sesi, ayl tas ınenk. Aşağı gertner nal ıskısan, irenz aroria pınaganun tasın tatsıknerun. Uremın anonk vorong jamanak unin, gırnan naye mezi etmiyasin, asuzo hoskı aşıkadil, yev menk merhavatki garevor gederi, bir de usumna sirenk miyasnapar, yes gınaha desem, geç jamı ansnoğ taser bir de ılan yev şaruna gagan tematik yev miyas napar merhavat ki horkere içnank yev ayn paneri vor gıgarzenk vor şatlav kideng bayc anons vrayen ansnink uremen yes kuzem ıskısil mer amenen mets Ağotkin, Hayrmer'in Megnapanutuna ınel, Cezed. Hayrmer'e der Hisus Kristos sorvet üsmezi, Leran Karozin meç ısavurtuk aytbes ağot etsek. Hayrmer, vor yergingnez, toh surp ılla ku anunat, ku takavurtunu tohka, ku gamkı toh ılla yergri vıra, inçbes vore yergri meç, Mer hanabaz oraya hatsı, ammen oraya hatsı, dur mezi ay sor, nere mezi mer mehkere, inçbes men kalgı nereng mer bardagan bardabanlerun, yemi tuldur, vor portutiyan meç inang, alpırgemez çaren, vorovedev kugute takavurutunu yev zorutunu yev parkı, Havidiyanız, amen. Yer vor megayis avutkı mer mangutenen vergi sorvin krapar lesvov şat hacak mezi aytbes amiçagan çıkar. Anonk vorong irabes deryak çen krapari voroş parerun yev tutagapar gısen martik ays avutkin hokiyin çen gırnar mutner. Uremun nahyev araç Betke sorving vor der Hisus mezi gagabar mı guda? İraganutuyan meç ammen inç ays avutkin meç ısvats çe. Payc ayn inç vor menk mer polor avutnerun meç betke ısenk veri varo der Hisus ayt avutki mer avutteliknerun Iskıspunk guda mesi. İnçeru, inç paneru hamar betke avotenk. İnç paneru şurç betke tarna mer avotki gyankı anvor orina guda. Her hafta der Hisusi avotki haska soğutunu pareru rahimni vatsçı. Der Hisusi avotki ıskıspunkı asso het haraperutyan rahimni vatsçı. Yev mezmeyal ait gusen. Avot ki hokevicak mıne, vor mezi asusu arçev betke pırne, yev anor het mer zuruitsı unenank, asusu et miyasin ıllalı abahove. Voruvedev mer mitke şut gıdaratsvi. İsk mer kosatsnere mer mitke dağmı gıgabe. Aysin yete menk pan mı gıhosink, mer halkı, mer mitkı, mer husadzin het gımyana. Hedavapar desak mı, inç selet aveli astutsu arçev harazat gerbov genalne avotki kahnikı ıst kristoneyagan astvaza panutyamp. Uremın ıselikner hargavte garevore, paçsisus mer polor ıselikneri ir mek hoskov gıçınçe. Sevor, dagavin tuk arans uzelu arten astvatski de te tuk inç pani betkunik.
եւ եթե ասված պետ քիդե ամեն ինչ որ մենք պիտի ասենք իր խոսքերը, ուրեմն ինչու պետք է ասենք, որովհետեւ ասելով մենք մեր միտքը եւ ուշադրությունը Աստծո առջև կբահենք, այսօր համար պետք է աղոթենք, ոչ թե ասված չգիտեր մեր ասերիկները, այլ մեր ասերիկներով մենք մեզի կգաբենք Աստուծո եւ կմտնենք Սուրբ մթնոլորտի մեջ։ Աղոթքը այս առումով կարեւոր է։ Հայրմերը, քրիստոնյաները հարգավ, թե անքիր գսորվին, ամենան մեծ մեր աղոթքն է Քրիստոսի պերնեն ելացը, սակայն եւ այնպես երբեմն մենք ճշմարիտ աղոթքեն կպախչինք բարերու պատճառով։ Այսինքն դեր Հիսուս այս աղոթքը սորվեցուց, որպես մենք աղոթենք ինչ բաներու վրա։ Ուրեմն եկեք ուսումնասիրենք այն սկզբունքները աղոթքի, որ դեր Հիսուս մեզի գսորվեցն է։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո։ Ուրեմն դեր Հիսուս մեզի գսե, որ որուն պիտի աղոթեք, պետք է իմանաք. Աստված մեր հայրն է։ Ուրեմն հայր մեր, որ երկինքի մեջ ես, երկինքը գտնվիս, մեր աղոթները ուղած անձն է։ Ուրեմն դեր Հիսուս ինչպես սամոսներու մեջ կգործածվի, ինչպես որ մենք մեր աղոթներուն մեջ երբեմն գսենք, որ արդարավես գսենք, սորնակ Աստուծո համար մենք կթիմենք որպես թակավոր, թակավորած, հզոր Աստված, դեր ամենագալ, եւ մյուս անունները, որ ավելի կմեծարե Աստված, եւ մենք անոր առջև կգենանք ալ ավելի ամփոփված։ Իսկ Հիսուս մեզ գսե, որ դուք պիտի աղոթեք հայր մեր, որ հերգինս ես։ Հիսուս ինչ ասել գուզե մեզը, ուրեմն գսե, որ շիտակ է, որ Աստված թագավոր է, Աստված դեր է, Աստված ամենազոր է, Աստված վախնալիք հզոր էյություն մնա, ինչպես հինգդակարանը գսե, մեկ որ Աստված չգրնար դեսնել, եթե դեսնե գմերնի, Աստված լապող գրագ է, Հիսուս գսե, որ չէ գսե, դուք պիտի մոտենաք Աստուծո որպես անձը, որ հարազատ է ձեզը, հարազատ պետք է լինի։ Աստուծո ձեզը ուզածը նախ եւ առաջ հարազատությունն է։ Հետավապար աղոթքի հիմնական նպատակը մարդուն եւ Աստծո միջև այդ հարազատությունը ստեղծելն է։ Աղոթքի հիմնական պատճառը այդ է։ Աստված գուսե, որ մենք իրեն մոտենանք հարազատություն հաստատելու համար, որդիություն հաստատելու համար, կամ գտնելու համար մեր արմատները Աստուծո հետ։ Ուրեմն դեր Հիսուս հոստը Աստուծո եւ մեր միջև բարձրություն գտնե, բայց ոչ թե շատ բարձր։ Զավակ հայրը զավակներեն բարձր է, մեծ է, գիշխե, ընտանիքի դերն է, բայց ոչ այնքան բարձր, որ մտերմությունը եւ հարազատությունը ավրե։ Ուրեմն դեր Հիսուս մեզի այս պարով խոշոր մտածողության թաշտ կպանա։ Աստված իմ հայրս է, ինչպես իմ հայրս է։ Հայր եւ զավակ սա առնչություն ունին,
Marmnapes. Horme anor zinere genere ir zavaknerun gansni hedavapar ait zavaknere ir irens hor marminen zakum garnen. Uremun hor patsadrutyune desakmı ayse. Bayts hayrı naev uni aylapanagan imast. Ait inçe yep or menk mets mega desnenk hayr gsenk. Yep or mega gdesnenk gişhe ındanike mı vıra anor hayr gsenk. İnsi gsek patyar kayr. Tser kananerun gsek der hayr. Uremun hayrı aysarumov mets garevor Xınamo, antsnavurutyun mu, gırna ıllal, ayla panagan gerbov. Uremın harcı saye, der Hisus, inç guze menk sorving hayr mervor herginises. Aysinkın astvaz vor polorovin darpere mezme, payskani vor xınamoğe, nahaknamoğe, Anur hamar iren timenk vorbes hayr te inke kahtnakir mı gse hos vor betke menk usumna srenk asuzo hayrutyune ye mer zavak linelu hankamank irabes arachin arumov artyok aysinkin im yev asuzo michev organik eyagan Cişmarit kap mı ga, te çıga. Uremın, asor amar betke yertank, zınuntots kirkı, yev desnenk de asvaz inç bez gıstıgce, araratz nere. Asvaz gıstıgce nah luysı, yeğitsi luys gıse, yev luys gılla. Yev asvaz gıse vor luysı pariye, Hedo zovu gıstığıcı, asgari gıstığıcı, yerginki gıstığıcı, yergiri gıstığıcı, veç orva meç, darper araradzları, puysları, anasunları gıstığıcı, yerginki meç tırço, zovu meç loaço, araradzları gıstığıcı, yev hedo gıse vor pariye. Hedo martı gıstığıcı, yev irni manutyamp, yev batgerov gıstığıcı. Hogen gıstığıcı. Եվ հետո դար օրինակ փամը գնե որ մյուս արարածներուն չներ անիկա զորունակ լույսին չներ զորունակ ծովուն չներ անասուններուն չներ թրչուններուն չներ ինչ գնե այս ստեղծած մարդուն ռունքերեն ներս իր շունչը գպչա Այսինքն Աստված իր մե իր էութենը փամ մը գփոխանցե այս արարածին։ Այնպես որ այս արարածը դարօրինակ արարած մը գտնա։ Թե իր մեջը ստեղծված արարված էությունը, բայց նաև իր մեջը կա Աստվածային շունչ։ Եվ ասիգա մեզի շատ դարբեր Արարածի գվերածը հիմա ես աստուծո սերունդը գլլամ ինչպես Պողոս հարակյալ գսը աթենքի ժողովրդին մենք անոր մեջ ենք անոր մեջ կշարժենք մեր էությունը անգե կառնենք ինչպես կսվի մենք անոր սերունդ ենք ուրեմն դեր Հիսուս մեզի սորվեցուց հայր մեր որ հերգինս ես իրականության մեջ Terevus mezi nah yavaraç guze sorvetsinel vor tuk astuzu het arın çıvatsek yev tser eyutyuna şat mode astuzu het astuzu voçte hort zavak nernek ay harazat zavak nernek tuk. Uremın merme çıga astuzu numanoğ eyutyun paysna evga astuzu շունչը մեր մեջը եւ գմիացնե մեզի աստուծո հետ որովհետեւ շունչը աստուծո շունչը աստուծմե երբեք չփաշնվեր ինչ մեր ինչպես որ մեր շունչը մեզ մե երբեք չփաշնվեր
mişt mesihe de merşunçı. Եվ ասեգա շատ քերեցիկ ավետիսմն է ինքնին այդ ինչ ցելը բոլոր մարդկությունը իր մեջ աստվածային աթամանտ ունի աստվածային գրակ ունի աստվածային քոյացություն ունի եւ բոլոր մարդիկ ունի եւ այս բոլոր մարդիկ որ աստծո զավակներն են եւ նաեւ մեր եղբայրներն են ուրեմն Der Հիսուս երբ որ գսե իր աստվածային հանգամանքով ես եմ որդադունգը եւ դուք իմ ջուղերս եք ուրեմն այդ որդադունգը այդ ծառը այդ դիեզերական ծառը մեզի կհիշեցնե որ մենք բոլորս այդ աստծո շունչը կգրենք եւ տեսակ մը աստված մեր մեջ գաբրի Ասիգա մեզի աստված չդարձներ։ Աստուծո զավակներ, աստուծո որդիներ կդարձնե, բայց աստված չդարձներ։ Ինչու աստված չդարձներ, որովհետև այն շունչը, որ իմ մեջս է, քո մեջդ է, այդ աստվածային շունչը քեզի չպատկանիր, ինձյալ չպատկանիր, աստուծո կպատկանի։ Հետևաբար իմ մեջս աստվածը, աստված է, ոչ թե ես, իմ մեջս գտնվող աստվածը այս քիչ մնրբություն է ասիկա քիչ մը լավ է դե հասկանալ բայց բեչե ինանք այն զուգակին որ ես աստված եմ ասեմ եւ այդ ինչպես ասենք հայհոյանքին մեջ չինան չէ աստված իմ մեջս է իմ մեջս գաբրի ինձի շատ մոդը ինձի կյանքուդա միտքուդա Աստվածային այդ հանգամանքները ինձ հետ կփոխանցե, բայց ես Աստված չեմ լար։ Գոշտ օրինակ մը գրնամ դալ։ Հիմա ամենքս համակարգիչներ ունենք, համակարգիչներ ունենք։ Ուրեմն մեր բոլոր համակարգիչներուն մեջ ինտերնետը մտածա։ Ինտերնետ կա։ Եվ ինտերնետի մեջ գտնվող այդ բոլոր հատկությունները իմ համակարգիչս մեջ են նաև բայց իմ կորձազության համաձայն բայց ես չեմ գնալ որ իմ համակարգիչս ինտերնետ է ուրեմն այդ զանազանությունը այսպես պետք է տնենք ուրեմն աստված մեր հայրն է ուրեմն եթե աստված մեր հայրն է Ինչու ես չեմ գիտեր։ Ինչու դուն չես գիտեր։ Այո, ավետարան են գսորվին, որ Աստված մեր հայրն է, Հիսուս եկավ մեզ սորվեցուց մեր հայրն է, գաղութենք իրեն, սակայն սխալպան մը գահոս, մորձեր ենք մենք ասիկա։ Մենք դարբեր վիճակի մեջ մատնված ենք։ Երկրորդ Հիսուս գսե որ այս հայրը, որ մեր հայրը երկինքն է, իսկ մենք երկրի վրա ենք։ Ուրեմն փամը բադահերը, որ մենք այս երկրի վրա ենք եւ որբի պես կապրինք, սակայն Հիսուս գսե որ մենք անդրադառնանք, որ Աստված մեր երկնավոր հայրն է եւ վերստին պետք է իրեն հետ միանանք։ Հիշեցեք անարակ որդի արագը, որդին կհերանա իր հորմե ժարանքը ստանալով եւ ամենեն վատ վիճակով կվատնե եւ հետո կաբաշխարե եւ ետ կդառնա իր հոր եւ հայրը կքրգե։ Եվ այս արագը ավետարանի մասնակետները գսեն, որ ամփոփ Հիսուսի ավետարանն է, ավետարանի հոգինն է, մենք ենք այդ անարակ որդին։ Եվ Հավատացյալներս ալ աբաշխարելով թեպի հայր ուղված մարդիկներ ենք։ Դակավին չենք ընդքրգած Աստված, բայց հիմա գիտենք, որ մենք հայր ունենք եւ կսպասեմ մեզի աբաշխարելով պետք է անորիետ դառնանք։ Ուրեմն երբ որ Հիսուս ասավ, դուք այսպես աղոթեցեք, ուրեմն միշտ պետք է մենք հիշենք, որ Աստված ունենք, որ մեր հայրն է,
Pais heruyenk irme. Modenk iren pais heruyenk naev ye petke modenank. Petke tebi iren yertank. Mer nıbadagı tarna. Ոչ միայն մեր աղոտներուն նպատակը, այն նաև մեր կյանքին, մեր ըրածներուն նպատակը դառնա այդ հոր հետ միանալ, անոր հետ հետս հետ նոր կյանք մը սկսիր։ Ուրեմն, դեր Հիսուս նայեցեք շատ կարևոր հայտնություն գնա մեզի մեկ փարով, հայր, հայր։ Գիտեք որ շատ մը աուտ շատ մը գրոնկներու համար հայհոյանք է ասիկա Սորնակ Հիսուսի աբրած շչանագին մեջ ասուզո հայր գոչելը հրյա գրոնկի համար շատ վտանգավոր էր Իստամության մեջ այս օրնայև չեք կնար Աստված հայր գոչել հատկապես այս առաջին առումով եւ դեր Հիսուս սակայն գսե որ մարդը հադուկ արարածը Ասուսետ հադուկ հարաբերություն ունի եւ պետք է մենք անիկա լավ հասկնանք։ Շատ լավ մենք երկրի վրա ենք, իսկ մեր հայրը երկինքի մեջ։ Որ երկինքի ասիկա, այսինքն ամբերը քիչ մը անցնինք, հոն գտնենք մեր հայրը։ Չէ, ատմոսֆերը անցնինք, լուսինի եւ աշխարհի միջև եղած անչրբետին մեջ է Աստված դեղմը, թե մեր արեկագնային թրութենեն թուրս դեղմնը, որ ասխին մեջ է, այսինքն մենք այսպես երթանք ասխանավոմը, դեղմը բիտը հանդպինք այդ երգինքի մեջ, և հետո շատ հերու չէ, ես այս սենյակի մեջ պիտի լսեմ հայր մեր որ հերգինս ես, այդ երգինքներուն մեջ ինչպես պիտի լսե Աստված, շատ հերու չէ։ Ուրեմն, ինչ է երգինքը, որ երգինքի մասին կխոսի Հիսուս, պետք է լավ հասկնանք։ Աստվածաշունչի առաջին փարն Աստված սկիզբեն ստեղծեց երգինքը եւ երգիրը։ Ուրեմն, երգինք փարը թե եբրայերենի մեջ եւ թե հայերենի մեջ հոգնակի է։ Այսինքն Աստված ստեղծեց երգինքները։ Ասիկան մեզի թեման թման գծքե, որ մենք միայն նյութական դիեզերկ չունինք։ Նյութական դիեզերկը շատ շատ մեծ է։ Բայց անգետուրս ուրիշ դիեզերկներ ունինք մենք, ուրիշ երգինքներ ունինք մենք։ Ըստ քրիստոնեական կոսմոլոգիային, այսինքն երբեմն 3 երգինք, երբեմն 7 երգինքներ կան, անիկա ինչպես կհաշվեք եւ ինչպես կսեք անգե գախյալը, բայց առհասարակ այս նյութական եզերքին վրա գտնվի մտային եզերքը, մտքի քույության եզերքը եւ անոր վրա գտնվի հոգի հոգևոր դիեզերքը, որ Աստված հոնգը գտնվի։ Կան նաև որոշ աստվածապաններ, Դիոնիսիոս Արիոպագացի պես եւ մեր հայրերու պես 9 խավ երգինքի մասին կխոսին, հրեշտակներու ինը կարգերու մասին կխոսին եւ անոնցմե վերև կգտնվի Աստված։ Փարի լուրու ինչ է, փարի լուրու սա է, բոլոր դիեզերքի մեկ է։ Կետրոն ունենալով Աստված, բոլոր դիեզերքը մեկ է։ Այդ ինչ սել է, կետրոնին մեջ գտնվող Աստված իր դիեզերքին դերն է, իր դիեզերքին ամեն դեղն է։ Ինչպես Եսայի մարգարեն գսե Աստուծո մասին թուն ամփոջ դիեզերքը, ամփոջ աստղերը կհակվիս որպես փիլոն, որպես սկեստ։ Ուրեմն մենք բոլորս իրականության մեջ Աստուծո մեջ ենք։
Այս աշխարը, մյուս աշխարը, հեշտակներու աշխարը, տժողկը, տրախտը, ամեն ինչ Աստուծո մեջը գոյություն ունին, հետևաբար Աստված դեմ երթալու պետք չունի հասկանալու համար։ Աստուծո ստորակերիներեն, հանգամանքներեն մեկն է, Աստուծո ամենտեղ լալու հանգամանքը, ամենակետ լալու հանգամանքը։ Ուրեմն, երբ որ մենք ասենք երկինք, չենք հասկանար մեր առաջին երկինքը։ Աստղերուն գտնված դեղը չէ, ամբերուն գտնված դեղը չէ, այլ Աստուծո գտնված տարածությունն է, dimension է։ Եվ հիմա շատ կխոսվի այս նյութի շուրջ, որ մենք ունենք զուգահեր դիեզերկներ, տարբեր տարածություններ եւ անոնց հետ գապ հաստատող որոշ թուրներ, Stargates, and եւ ասոնց մեգան մյուսը անցնելու այսպես կարողություններ, ուրեմն արթիական ֆիզիկի, արթիական գիտնական մտածության ուղղված գոմը այս է։ Ուրեմն, երբ որ երկին կսենք, մենք չենք հասկանար մեր աչքերը, մեր բարձրացած դեղը։ Սակայն եւ այնպես երկինք բարը նաեւ մեզի ցույց կտա բարձրություն, վեհություն։ Եթե մենք իրապես մեկը պիտի կարևորենք, անիկա պատվանդանի վրա կբարձրացնենք։ Նայեցեք Սուրբ Պատարագը կկատարենք մենք թեմին վրա, մենք բոլորս վարենք, բայց Սուրբ Պատարագը կմատուցվի մեզ մեր վեր։ Ուրեմն վեր ըլլալու հանգամանքը ցույց կտա նաև, որ մեր հայրը երկինքի մեջ է, երկինք բոլոր երկինքներեն անդին իր երկինքի մեջ է եւ բարձր է, ամեն ինչեն բարձր է ինքը։ Հետևաբար փնաստապար, երբ որ մեր աչքերը երկինքը բարձրացնենք, այդ շիդակ սկացումը, որ Աստված բարձր է մեզ մե։ Բայց երկինք տակավին պետք է լուծվերի խնդիր մնա, ինչպես որ հայրը։ Մենք Աստուծո հետ, Աստուծո երկինքին հետ ինչպես կրնանք կապվի։ Ուր է այն երկինքի թուրը։ Ուրեմն դեր Հիսուս, երբ որ աղոտքի մասին գխոսը, նայեցեք հայր մերանքիչ առաջ երբ կսը, ինչ կսը։ Երբ կաղոտես չլլա այն գեղձավորներուն բես, որոնք կսիրեն ժողովարաններուն մեջ և հրաբարակներուն անգյունները աղոտքի գենալ, որբես երևին մարդոց, ճիշմարիտ կսեմ ցեսի, այդ իսկ է իրենց փորձը։ Այլ երբ աղոթելու լաս ուշադրությամբ, մտիր սենյագդ, փագե թուրդ, ձածկաբես, ձածուկ աղոթե քու խորդ, եւ քու հայրդ, որ կտեսնե ձածկաբես, պիտի հադուցանե քեզի հայտնաբես։ Ուրեմն ավետարանի մեկնիչները, քրիստոնեական միստիկները, եւ որ գխոսին այս մդիր սենյագդ եւ թուրդ փագե, անիկա գխոսի մեր ներքին գյանքի, մեր հոգիի մասն, մեր սիրտի մասն։ Հետաբար Աստուծո հետ, երկնավոր հետ, երկնավոր հոր հետ հանդիպման վայրը մեր ներսն է։ Եվ անուրամար դեր Հիսուս սավ Աստուծո արքայությունը երևերի գերվով չի գրնարկալ, հոն է հոսը չեք գրնարսել, Աստուծո արքայությունը ծեր մեջն է։ Ուրեմն իրականության մեջ երկինքի չափ խարն դեղմն է մեր ներսը, պետք է լուծենք, որովհետև բնական օրեն, երբ որ մենք մեր ներսը թարնանք, մեր հոգին թարնանք, խավար կտեսնենք հոն։ Բայց այդ խավարը լեցունություն է,
Սոմոն իմաստունը գսե ժողովո քրկին մեջ աստված մարդը ստեղծեց եւ անոր մեջը անհունը տրավ։ Այսինքն մարդուն մեջը անհուն գա, անհուն հավիտենական դերմը բարաբությունը, որ չես կնարլեցնել ոչ մեկ բանով, բացի անհունով, բացի հավիտենական բանով, որ է աստված։ Անոր համար մարդուն սիրտը միշտ բարապ է սիրելներ։ Շեքսպիր գսե չէ, մարդուն ամբողջ աշխարհը դաս, հետո իր աչքերը, աստղերը գդնգե և գսե, որ ինչու ասունք իմինս չէ։ Եվ թշպահտ կլլա։ Հետավապար ինչ որ արնես և թնես կու սիրտիդ մեջ, դագավին դեղ գա։ Եվ միայն աստուծմով գլեցվի անիկա, միայն աստուծմով հակուրդ կգտնե մեր ներսը, մեր ներսի հոգին աստուծո հետ հանդիպելու մեր ներքին սենյակն է։ Մեր մեջի երկինքեն գդորմը գա, գդորմը երկինքը բարունակենք մենք ամենքս։ Այսինքն, եթե մտնենք մեր հոգին, և հոնդերն թուրը պանանք, հավիտենական գյանքին բիտը պացվինք։ Հետավապար դեր Հիսուս գսե, որ թուն աղոտես, կու ներսի սենյակըդ մեջ հայր աստուծո հետ գրնաս հանդպիլ, անիկա շատ հերույ է, հերավորության դեսագետեն, բայց շատ մոտ է քեզը, նույնիսկ քեզ մե ավելի մոտ է։ Ասիկա պարադոքս գերևի, բայց արդեն, երբ որ մենք բնականոն այս աշխարհի սահմաններեն ելնենք, պարադոքսը կսկսի։ Հավիտենական հաշիվներու մեջ պարադոքսը կսկսի։ Մեկ առավել մեկ հավասար մեկ կնա։ Այդպես չներ։ Հավերժություն առավել հավերժություն, երկու հավերժություն չներ, հավերժություն կնա։ Նույնը քուանտումի աշխարհի մեջ է գսան։ Ուրեմն մեր հաշիվները կփոխվին։ Հետավապար, երբ որ Աստծո հետ քորս կունենաս, ուրեմն պատրաստ պետք է ըլլաս միտքդ փոխել։ Ասիկա ճամփորդություն մնա, Աստծո մոտենալ ճամփորդություն մնա, և ճամփորդության մեջ թուն ուզածի չափ ծրակիր ըրե, միշտ ճամփորդությունը կփոխե քու մտածումներդ, մտածելակերպդ, ճամփորդություն կփոխե մեսը։ Հետավապար Աստծո հետ երբ որ մոդենալու սկսես եւ ասիկա գյանքի արգածախնդրությունը դիտնես, շարունակ պիտի զարմանաս։ Ան մեր աչքերուն մեջ հրաշավոր է։ Ուրեմն հայր մեր որ հերգինս ես, թերևս հիմա ավելի շոշափելի դարձա մեզի համար, թերևս քիչ մնալ ավելի խառն, խառնվեցավ մեր միտքը։ Լավ գլլա հարգավ, թե այդ մանգան բարձությամբ մենք աչքերը դնգենք և մտածենք, որ հայրմ ունինք ամբերուն վրա նստած ջերմակ հագուստներով, երկար մորուքով, երկար մազերով, ինչպես Միքելանջելոյի պատկերներուն մեջ կնկարվի, և այդպես աղոթենք, Աստուծո համար ընդունելի է, բայց որոշ մարդոց համար հարգավ, թե այսպես Աստուծո պատկերը ընդունելի չէ, որովհետև իրապես Աստված մենք որքան ալ երևակայենք, մեր երևակայութենեն դուրս է։ Անոր համար Հիսուս սա, որ երանի անոնց, որոնք կհավատան առանց տեսնելու, որովհետև Աստված չենք կրնար տեսնել մենք։ Եթե Աստված ուզե, մեզի հասկնալի ձևով կտեսնվի երազներու մեջ, ինչպես Մովսեսին Սինա լերան մեջ իջած է, և իվերջո դեր Հիսուս Քրիստոսի մեջ հայտնվեցավ մեր հասկնալի կերպով, բայց իր իսկության մեջ մենք Աստված չենք կրնար ըմբռնել, հավատքով պետք է մոտենանք Աստված։ Աստված մենք չենք կրնար տեսնել, Աստուծո մեջ մասնիկ կրնանք տեսնել միայն։ Շատ լավ պատկերմը կա Սինա լերան և որգիչնը Մովսեսը տեսնել գուզե, գսե, որ չէ գսե, ես քեզի պիտի տնեմ դեղմը ցերկովս
kezik bidi kose miyin im yedeves bidi desnes inzi. Asiga ayn badgerne vur men astvatsayin ampochutunu chen kırnar desner. Zornaki ma ay senyagin meç yes ay stunu chem kırnar desner. Desnelu amar betke turs yellem im timatsis betke illa im desutyanıt dim desutyanıs ararga betke tarna. Ինչպես որ ցուգը ծովին մեջ գաբրի, բայց ծովը չդեսներ, դեսնելու համար ծովեն դուրս պետք է ելնե եւ նայե։ Հետևաբար Աստուծո այս ամփոփությամբ մենք չենք գնար Աստուծո մեջ դուրս ելնել եւ Աստուծո նայի, ուրեմն իստիված ենք մենք մասնակի իմանալու Աստված։ Բայց ասիգա բետ կալ չգա։ Որովհետեւ Սուրբ Օգոստինոսը ըստիս իմ կյանքիս մեջ ամենեն կարևոր խոսքը գսը եւ իմ շատ մը ինտելեկտուալ մտածումներուս բրբդումներուս կանգ տրավ Սուրբ Օգոստինոսը գսե որ Աստված չստեղծեց քեզի որ իրեն հասկնաս իրեն ըմբռնես Աստված ստեղծեց քեզի որպեսզի սիրես իրեն Եմ մենք հատկապես այս մարմինի մեջ դքիդություններով աշխարհին մեջ չենք կարնար ըմբռնել Աստված այս ուղեղին մեջ չենք կարնար տնել բայց կարնանք սրել Տերևս Հիսուս անոր համար գսա որ դուք այսպես աղոթեցեք հայր մեր որ հերգինս ես այսինքն սիրո փարմն է հայրը եթե ված հիշողությունը ունի մեկը իր խոր հետ հայրը մեր ամենեն դակու փարերեն մեկն է ամենեն սիրո արդահայտություններեն մեկն է հետևաբար Հիսուս գսե որ ցկեցեք Աստուծո հասկանալու այս մարմաճ չեք կրնար բայց կրնակ սիրել իրապես մանուկ մը իր հայրը իր մայրը կրնա հասկնավ անոր անատոմին կրնա ըմբռներ կրնա անոր ուղեղին մեջ ինչեր կան նույնիսկ բարս անոր քիդություններուն գրնա հասնիլ չի գրնար բայց մանուկը իր հայրը եւ իր մայրը գճանչնա գճանչնա եւ կփատտվի հետեւաբար մենք աստված պետք է ճանչնանք աստծո հետ պետք է ծանոթանանք աստծո հետ պետք է մտերմանանք աստծո մեջ պետք է ապրենք բայց հասկացություն Աստուծո մասին ըմբռնողություն Աստուծո մասին անիկա մեր մեջ միշտ զարգանալիք մի բան է հետևաբար ամեն մարդուն Աստվածը դարբեր է եւ նույնիսկ նույն մարդուն Աստվածը դարվե դարի կփոխվի Աստված նույնը կմնա բայց մեր հասկացությունը անոր մասին կփոխվի որովհետեւ մենք կփոխվինք որովհետեւ մենք հատկապես Աստվածային բաներու մեջ դքետ արարածներ ենք։ Ուրեմն հայր մեր որ հերգինս ես դեր Հիսուս գսե որ թուն քեզը հավաքե Աստուծո արչև գեցիր ներքին սենյագիտ մեջ մտիր այդ մտերմությունը հաստատե։ Հայր մերը սելու ամենեն կայթաղեցուցիչ գոմը քանի որ անքիր գսորվինք Եվ երբեմն արարողություններում էջ, քանի որ շատ կգսենք, շատ կխոսենք, ավտոմատիկ կթարնա։ Եվ չենք անցատարնար այդ բարերուն վրա։ Իսկ դեր Հիսուս հայմերը դվա, որպես մենք անոր վրա խորհրդացենք, ամեն մեկ բարին վրա, ամեն մեկ բար իրապես, ինչպես որ հիմա ես ըրի, խորունք, ուսումնասիրություններու, խորհրդածություններու թուր գրնա փանալ։ Այսինքն մեկը գրնա ժամերով հայր մեր, հայր մեր, հայր մեր, հայր մերս է։ Եվ այդ փարի իմաստը ըմբռնել, յուրացնել եւ Աստծո ներկայության մեջ պահել ինքսինք։ Իրապես մեկը գրնա այս երկինք փարը ցեր կարդնել եւ մտածել թե ինչ է այդ երկինքը որ միշտ մեզի հետ է բայց այնքանալ հերու մեզ մը ուրեմն
Der Hisus Gsevor Asuzor Archev Bidi Genas Vorbesi Harazadi Archev Genas Yev Bidi Mutnes Ku Yergin Kitmeç Vor Ku Nerkin Senyagate Yev Hombetke Unenas Yegnavor Horutet Hantipum Yev Mi Iner Asiga Kherkovut Vorodev Ches Gnar Hasknal Vorodev Mer Kherke Gaşkadi miyin, iren dırvats kidelik nerof. Heda vapar, yep ol meng ağot ki masin, asuzo masin, antenagan gyan ki masin, reştak neru masin, sadana neru masin, guy renk. Rakan piyan meç, mer her ka aşkats neru kavagan, adaxts çıgahon. Heda vapar, yep ol gavotes, ait mı dermutiyan meç, betkilses hayr mer. Asso arkayutyan mtnelu jampane avotela. Yev Hisus aşagertnerun tartsav yev savor yete tuk ais manuknerun bes çekıllar çekgnar mtnel asso arkayutyan. Asso arkayutyun ais bis manuknerun e. İnç selguze Hisus aşagertnerun tuk bidimodanak hayr mer. Forode ve or yes hayr mer gsem yes inknaper apar zavak tarna. Yes itna per apar manu gıtarnam. Yes itna per apar gravoragan gıtarnam. Arnelik meg gıtarnam. Yev astvaz inzik modena ir şunork nerov. Uremın ays patsadrutyuna ay sorvan hamar gıpave gıgarsam. Minçev mer müyüs hantibumu Mıdazetsek hor yev yergin kim asin yev asuzo anunu gançetsek hayır ısele is ıselov hayır mer ıselov yerpemin sezme voman kamri çıkı korzatsen tesbi avut kiaden gareriye gırnak ıskısil aniga kaşelu hadikneri hayırmer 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 selov nainka hayırmer inç kısa kesin avot ki mezakuyun küderen mega ayna vur menk çenk avot ermiyayın asfazal gıxosi mesihet yev ait yer kusutyun ne kadar yaltsevi Yev vor Hisus mıgırdı vetsav, yerginken hayr tsayna içav, tunes sav im sireli vortis. Kesme gı hacim. Uremın ait astuzu het haraperutyan, ait gadaryal zeniti, ais yer kosutyune. Payc yer vor meng hayr meri gan çeng, vorovedev irabez astuzu hokin yer vor içna mermeçi, Menk inçpes avotel çenk gider, ayl mezi hara çankner guda astvaz, yev bars parer mer pernin meç tırvaz, yev anusme amenen garevur gısa boğusarak yalı, abba, baba, hayır. Uremın hayır orhne mer polar. Hayrı ir hayragan kurkurankov, hınama galutyamp, Zatske merdunere, mer zavaknere, mer kaaknere yev mer yergirnere, toheratsne ays virüse, mer gyankeren turs, yev menk veristin kıtnenk irar, yev yegeitsnere mer, yev pınaganon mer gyankı veriskısink. Der orhne serp olur.